Ալաջուր։ Պարոն Քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է 499 վթար, որից 122-ը ջրակցից, 377-ը գոյուղակցի։ Վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդվել է 313 մետր քառակուսի ասֆալտբետոնյա ծածկույթ, որից 115-ը վերականգնվել, իսկ մնացածը կվերականգնվի հաջորդ շաբաթվա ընթացքում։ Իրականացվել է 19 վթարային ջրազրկում, 3 դիտավորի վերանորոգում և 164 հեղադարձանցի մաքրման աշխատանքներ՝ Ազատության, Աչարյան, Պարոսևակ, Հասրացյան, Լեոյի, Գևորգյան լուսավորիչ, Պարոնյան և ծիծաղնակապետի Խճուղի հասցեներում։ Շատ բարի, մի բան հարցնեմ, էլ ես եղանակային պայմանները, որ սենց վատ ասել, այսինքն ձյունա, հիմա այդ էլ եղանակի մի տեսակա, էլի վատը մի քիչ հարաբերական է, ուզում եմ հասկանամ, ասֆալտապատումը ոնց է կանում, եթե չեմ սխալվում, ասֆալտ պլյուս 5 ջերմաստիճան պետք է լինի, խոնավությունը շատ ցածր պետք է լինի, որ կարանեք ասֆալտապատում անեք, ոնց եք հիմա, այսինքն վերականգնողական աշխատանքը, որ անում եք, ոնց եք ասֆալտապատում, էլի թե ժամանակավոր եք ասֆալտապատում, հետո ֆիքսում ենք, որ նորից, հա։ Մենք հանձնարարական ունենք, չէ՞, վարչական շրջաններին, որ նախորդ տարվա ասֆալտապատումները պետք է գույքագրվեր, ոնց որ։ Պարոն Արեան, ունենք հավաքագրված այդ տեղեկատվությունը։ Գիտեմ, մենակ կենտրոն վարչական շրջաններ, որ ժամկետը 10-ով խնդրել էր երկարաձգել, մակագրել եմ։ Ամբողջովին դեռ ոչ։ Ամբողջովին դեռ։ Ասել են, որ 2-ը ավարտեն բերեն։ Շատ բանի։ Իմ ասես շատ բարեխիղճ լուսանկարներով ամբողջ վարչականը գույքագրված բերել։ Շատ բարի, շնորհակալություն, դրա համար ժամկետ ունեին կարծեմ սահմանված, նա հիմա չեմ հիշում։ Նամակով 10 օր էր այո։ 10 օր էր, լրացել է ժամկետը։ Այո, լրացել։ Վարչական շրջանի ղեկավարներ ինչ խնդիրներ կա, որ չի ներկայացրել այդ լուսանկան։ Կոմունալներում քանի հոգի մարդ ունեք աշխատում միջինը։ Մի 6-7, հա։ Շատ։ Աշկի շատ են իրոքից։ Լավ, անցնենք առաջ, այդ ուրեմն մի հատ կոմունալներին է պետք է անդրադառնանք։